արտագնա աշխատանքի մեկնողների հարցը։ Հիմա այդ մարդիկ, օրինակ, որ փոխանցում են, աշխատում են դրսում, որովհետև ստեղ աշխատանք չեն գտել, էս այլ հարց է, առիթ լինի դրա մասին կխոսենք, աշխատում են, վաստակում են, օրինակ Ռուսաստանի Դաշնությունում դեռևս կարողանում են, աշխատում են, փող են փոխանցում իրենց ընտանիքը պահելու համար եւ ասենք ուսման վարձ վճարելու կամ այլ ծախսեր հոգալու։ Հիմա այդ մարդկանց ի՞նչ է սպասում։ Պիտի հայտարարագրեն, թե չէ։ Այո, պիտի հայտարարագրեն, որտեվ դուք դա համարում եք հարկվող եկամուտ։ Հիմա այս իմաստով ինչ փոփոխություն եք առաջարկում։ Եվ վերջին հարցը, հիմա էս էլ ամփոփեմ, ավարտեմ, վերաբերում է այն քաղաքացիներին, ովքեր որ ընդհանրապես եկամուտ չեն ստանում։ Բացարձակապես որևէ եկամուտ, ոչ պետությունից, ոչ էլ որևէ այլ ձևով որևէ եկամուտ չեն ստանում։ Հիմա այդ քաղաքացիների համար, այդ քաղաքացիների համար նորից այս հայտարարագիրը անիմաստ, թեկուզ պարզեցված, կախված է մնում այդ մարդկանց վզին որպես պարտավորություն։